առաջարկ նախարարությունից մեզ Այս կոնկրետ ներկա որ մեր Նախարարությունը որ եկեք խոսանք, տեսնենք։ Ոչ, ես չեմ հիշում, կարող է ինչ-որ Նախաձեռնությունը եղել է ազգային ժողովի նախաձեռնությունը եղել է շատ ավելի շուտ, ամսին 2-ին հանդիպել ենք առողջապահության հանձնաժողովի նիստի շրջանակներում։ Դա է ասում եմ, հիմքները գերել ուրիշ բան չի Ես ես նորից ասում եմ, ուրեմն եւ որ այս իրավիճակը հասավ իր ապոգեին, իսկ մենք ապոգեյը համարում ենք եւ որ այսօրվա օրով արդեն 88, բայց առաջիկային 75 ապոգեի ըստ դրամաբանական էր, որ իրավիճակը հանդարտեցնելու համար մենք սպասում էինք առաջարկ մենք սպասում էինք ճիշտ ասած առաջարկ, որ կասեն ժողովուրդ ես ինչ եք անում Все-таки, ինչ գիտեք, շաբաթը մեկ ազատման դիմում ենք երբ այդպես հեշտ որոշում բոլորս էլ ունենք խնդիրներ, հարցեր կենսաղային, առօրեական, ընտանեկան եւ այլն, ֆինանսական բայց էլի ասում եմ, հենց այդ օրը ներկայացավ Լուսինե Քոչարյանը եւ իր պարտքը համարեց մի հատ թեթև զգուշացնի, որ դուք քրեական պատասխանատվության ենթակա եք իր կարծիքով, ասացինք ուրեմն ձեր կարծիքը պայք ձեզ, մենք ձեզ հորդորում ենք, նմանատիպ արտահայտություններ եւ սպառնալիք կոդ սենց ինչ-որ բաներ կանանց բժիշկներին, բուժաշխատողներին զերծ մնաք, ուղղակի հորդորում Ultimatum արտահայտության համար, որ մենք չենք թողում մեր սարքին անցյալ տարի հեպատիտ C ծաղկված մենք ունիկալ հետազոտություն էինք Հայաստան, որ պետք է անցկացնեին մեր հեպատիտ լավ կլինի այդ ամեն ինչը խնդրեմ, ինչ խնդիր կա, եկեք արեք, մենք չենք ուզում դա անենք, որովհետև դա արդեն ստեղծելու է անվտանգություն, մենք տենց ենք գնահատում անվտանգության սպառնալիք է մեր համար, եթե մենք մտնենք դրա տակ ու հետո չիմանանք ոնց ենք դրա տակից դուրս գալու, գիտեք, կանես տպավորություն է, ոնց որ հիմա որ ասում են, այ հիմա մենք մասնագիտական քննարկում կանենք, այսինքն հիման որն է, այսինքն գալու են մեզ ասեն Էլ հարգելի էլ չեմ ուզում ասել, որ մեզ ասում են հարգելի իմ ականջը ծակում է, որովհետև հարգելի չեմ ասում։ Կան ասել մասնագետներ, այսենց մենք կոնգլոմերատ ենք ստեղծել մեր խորհրդատուների խորհրդով, որոնք ասել են լավ կլինի։ Դե եկեք մի հատ հավաքենք, տեսնենք ոնց անենք, որ լավ լինի, եւ որ դուք գիտեք, որ լավ կլինի, ինչ մեզ հարցնում։ Ինչու եք մեզ հարցնում, այսինքն դուք հիմա մեր օգնությունն եք սպասում։ Մենք ձեզ միշտ պատրաստ ենք եղել օգնենք առաջի րոպեից, առաջի վայրկյանից եւ երբ մենք իմացել ենք, որ այս պրոյեկտը նախաձեռնվել է։ Դեռ 2018 թվականի վերջից եւ որ ինչն էր, օրենքի փոփոխության առաջարկ էր տեղի ունեցել թե ինչ։ Մենք մեր ձայնը այդ օրվանից սկսել ենք բարձրացնել եւ խնդրել ենք, աղաչել ենք պնդել ենք, հորդորել ենք, որ մի հատ մեզ հարցրեք, ինչի չեք հարցնում մեզ, մենք ենք չէ այդ գործը անելու վաղը մյուս օր, եւ որ այդ պրոյեկտը այսպես գնալ։ Սա մենք համարում ենք ուղղակի ավանտյուր է այս պրոյեկտը։ Սա արկածախնդրության նման մի բան է, արկածախնդրություն այլ ոնց ասեմ։ Այդ ասով ավելացնեմ, ազգային ժողովում երբ եղել են քննարկումներ, Հասմիկ Հարությունյանը Եկե, եթե ես չեմ սխալվում, Լուսինե Քոչարյանը նշեցին, որ վերանորոգվելու է նորքի ինֆեկցիոնի բանտանոցը, վերազինվելու է նմանատիպ սարքավորումներով։ Եթե վերազինվելու են նմանատիպ սարքավորումներով, այս պահին Հայաստան պետական միավորների օգտագործեք սարքերը, մենք չենք ասում դա սարքավորում, մենք էլ ձեզ կօգնենք։ Դուք եք այնտեղ ինչ բարձրակարգ մանիպուլյատիվ խեղաթյուրում է գնում այդ գաղափարի, ուրեմն ես երկար մտածել եմ, ուզեցել եմ հասկանամ, այդ որ մի ինչ-որ մի սենց բառը, թե տառը, թե արտը բառը կապակցությունը առողջապահության նախարարին բերեց այն մտքից, որ մենք հրաժարվում ենք այլ հիվանդանոց կամ այլ ինչ-որ մարդկանց, ոնց էր ասել այնտեղ, օգտվել ռենտգենից եւ էխոյից։
Մենք ընդհակառակ ասենք մենք միշտ պատրաստ ենք եւ ռենտգենից, եւ էխոյից, եւ լաբորատորիական տարբեր հետազոտությունների իրականացման հետ կապված նույն հեպատիտի, դու գեուղի մեկ, որ մեկը ուզում եք, եկեք անենք, բայց այն հարցը, որ Աճարյան երկու հասցեում գտնվող ռենտգեն ապարատից ոնց է օգտվելու դիզինցերիայով ստացիոնարում պարկած հիվանդը, որը նորքի ինֆեկցիոնի տարածքում է գտնվում, այդ հարցի պատասխանը չկա, դուք հասկանում եք։ Այդ մեխանիզմ ազգային ժողովի մեր կոլեգան էլ ասեց, որ ինչա տաքսիով եք առաջարկում այդ հիվանդին վետ անեք, թե վերտալյոտով, թե սկորիներ եք հատված։ Կամ եթե դուք մտածում եք ձեր հետագա պլանների մեջ կա այդ ապարատուրան ընդլայնելու համար, չէ, դա իրանց հիմնավորումն է, չէ, արտադրողականությունը բարձրացնելու եւ ավելի լայն շերտերը ներգրավելու հիվանդների պացիենտների ավելի լայն շերտեր քանակներ ներգրավելու հետազոտության մեջ մասնավորապես խոսքը գնում է ինֆեկցիոն նոր ինֆեկցիոնի պացիենտների մասին, չէ։ Միգուցե դուք պլանավորում եք դա տանեք այդ ապարատուրան նոր ինֆեկցիոն, ասում են ոչ։ Լավ, ենթադրենք ուզում եք դուք տանեք այնտեղ, որ նոր ինֆեկցիոնում պարկած հիվանդները օգտվեն։ Բա ձյայի կանխարգել այն պարագայում, որ դուք հայտարարում եք, որ մնալու է տեղում ամեն ինչ մնա, բայց ձյայի կանխարգելման կենտրոն Աճարյան 2, օրական 30, 40, 50, 60 ամբուլատոր այցելուները միաբարակող պացիենտները, ինչ մենք իրան վերտալյոտով ենք ուղարկել նոր ինֆեկցիոն ռենտգեն անցնել։ Դե ռենտգենի ապարատների change են անելու, լավը տանեն այնտեղ, վատը բերեն Աճարյան 2։ Ինչ ուզում եք արեք ձեր ոլորտը դուք հայտարարում լիազորված մարմինն եք, որը չգիտեմ որ սահմանադրությամբ, որ կետով ինքը լիազորված է կառուցվածքային փոփոխությունները, խնդրեմ արեք։ Արեք, բայց մենք չենք ուզում ընկնենք դրա տակ, մենք չենք ուզում մեր կյանքը եւ աշխատանքային առօրյան տանջանք դառնա։ Ամեն օր մենք վտանգի տակ լինենք, որ այս X-ը, այն բաց թողումը, այն ցախ թողումը, բայց դա անխուսափելի է, մենք դա տեսնում ենք, հասկանում եք, մենք ամեն մեկս տեսնում ենք դա, ամեն մեկ իր տեղում։ Մտավախություն չկա, որ այս բողոքի ակցիաները նորից ճնշում են։ Ինչ ճնշում կներեք, նա հարցը։ Ասում որ նախորդ Հա? Ասեցիք որ նախորդ ակցիաները ճնշումներ են։ Գիտեք ինչ, ճնշում գործադրողը մնում է ճնշում գործադրող, այսինքն ինչ իր մտքով կանցնի, ես չգիտեմ, ես չեմ կարող մեկնաբանել, բայց ինչ դա կարա խոչընդոտ լինի մեր մասնագիտական հարցը ինքնասիրությունը մասնագիտական պահելու համար։ Դու այդ դրան էիք գալիս մենք, հա։ Դրա համար էիք մենք դուրս գալիս էս հրապարակը, հենց էս հրապարակը, Աճարյանի փողոցը փակում, շամպանսկիներ էինք տրակացնում մայիսի 8-ներ, չգիտեմ որոներ, մայիսի 8-ին, հա մենք գալիս էինք նրան, որ դուք հիմա այդ հարցը ինձ տաք, դուք չեք վախում հետապնդումներից մասնագիտական հարց բարձրացնելու համար, շնորհակալություն հարցի համար, ինչ ասեմ։ Դուք ասեցիք որ նախորդ անգամ ճնշումներ են։ Դե գիտեմ, չէ, ես շնորհակալություն փոխաբերական իմաստով եմ ասում, հանգարց ուրիշ ձև չէ, հասկանաք։ Շնորհակալություն, որ ստեղծվել է սենց իրավիճակ, որը որ ձեր հնչեցրած հարցի համար նախադրել է ստեղծում ոնց որ արդեն էլի։ Մեկ շաբաթվան Եմ ձեզ հարց տալիս, նմանատիպ մոտեցումներից հետո հենց առաջին հանդիպումներից բուժանձնակազմի հետ մենք ինչ реакция պետք է տանք, ասենք մարդկային առումով, հոգեբանական առումով։ Մենք կարանք վստահենք իրանց հետագա գործողություններ մասնագիտական եւ ոճաբանական ոնց կարա լինի։ Մենք արդեն նախադրյալներ ունենք, հասկանում եք, մենք չենք հնարում։ Մենք արդեն ունենք նախադրյալներ դեռ չսկսած աշխատանքը, դեռ չսկսած համագործակցությունը ենթադրյալ, որը կարող էր լինել։ Այդ ամեն ինչը կետ-արկետ, աստիճանաբար իջացնում է մեր վստահությունը իրանց հանդեպ եւ ընդհանրապես բերում է այն վստահության, որ այն համոզվածության, որ այս մարդիկ մինիմում չեն պատկերացնում, ինչ ավանցողներ չեն մտնում մեզ հետ կամ առանց մեզ։ Դա էլ ասենք։ Շատի ասացին որ վարչապետի հետ հանդիպման որպես այդպիսին գործող ձեր չկա կամ Այսինքն կներեք ոնց կարող է լինել գործող ձև չկա վարչապետի հետ հանդիպման, եթե վարչապետը ինքնուրույն կարող է դուրս գալ փողոց եւ շրջել փողոցում եւ հանդիպել քաղաքացիներին։ Մենք տեսանք չէ՞ քանի օր որ ինքը դա արել է։
Արել է, չէ։ Մենք էլ ենք քաղաքացի։ Հայաստանի քաղաքացի ենք։ Համարը 90 հոգի մարդ, որոնք որ մեկ ուժ հաստատությունից դիմում է գրե ազատվել։ Վարչապետին հետաքրքիր չի, ինչ պատահեց այս մարդկանց, որոնք որ տասնյակ տարիներ պարտաճանաչ աշխատել են առանց որևէ խնդիր առաջացնելու։ Բերել են երկիր բազմաթիվ ծրագրեր, զարգացրել են ոլորտը, ստեղծել են հիմնարկ, համակարգ, որի վրա պետությունը գրեթե փող չի ծախս, այդ սա աշխատանքը, սա դա ինտելեկտուալ աշխատանքը, այդ ծրագրերը եւ ֆինանսները բերել երկիր։ Այդ ամեն ինչը բերվել է երկիր, զարգացվել է, ստեղծվել է, առաջ եւ դրանից օգտվում է մեր բնակչությունը եւ հիմա այս մարդիկ ինչ որ մի բան իրանց համար այն չի։ Դա ինչ խնդիր կա այստեղ վարչապետին մոտենալ եւ հարցնել ժողովուրդ ջան, ի՞նչ է պատահել։ Այդ նույն 3 րոպեն, ասենք, որը որ տրամադրվում է ապտեկային, կարա տրամադրվի նաեւ ձեի կենտրոնի այս աշխատակիցներին։ Վերջո մենք քաղաքացիներ ենք, որոնք մասնակցել են ընտրություններին եւ ի վերջո ոչ ոք չպետք է մոռանալ, որ նման քաղաքացիների շնորհիվ են ընտրվել նաեւ։ Պետք չի անտեսել քաղաքացիներին, որոնք ձայն են տվել։ Ժողովուրդ ջան, ասենք, եթե մենք դեմոկրատական սկզբունքների մասին ենք խոսում, սա հիմնարկա, որի 80%-ը այս ձայնն է բարձրացրել։ Եթե մենք ընտրություններ ենք անում 80%-ը մի ձայն է տալի, 20%-ը սուսուփուս դրան ենթարկվում է եւ ասում 80%-ը սա է ասել։ Եվ դա պետք է այդ 80%-ի կարծիքով ձևավորվում է պարլամենտը, կառավարությունը եւ այլ ամեն ինչ։ Հիմա 80%-ը այս կոլեկտիվի սա է ասում։ Մի հատ լսող չկա։ Մի հատ հարգող չկա այդ կարծիքը։ Լիազոր մարմինը ասում է, նախարարը ասում է լիազոր մարմինը ես եմ, ես որոշում եմ ասում, լիազոր մարմինը մեկ անձ չէ, մեկ անձնյա որոշում է սա։ Հասկացեք, մեկ անձնյա որոշում է, կարող է 2 անձ է, ես չգիտեմ, բայց ինքը անձնային որոշում է։ Լիազոր մարմինը եթե որոշում է կայացնում, ինքը օգտագործում է իր ենթակայության տակ գտնվող մասնագետների ներուժը։ Մեր ներուժը այս որոշման ժամանակ օգտագործած չի եղել, բացարձակ։ Այլ մասնագետներ, որոնք որ կարող են մեծ օգուտ տալ որոշմանը, չկա Հայաստանում, չունենք մենք այդպիսի բան։ Ինչ որ չափով օգտագործվել է որոշակի միջազգային առաջարկներ, որոնք որ մանիպուլացվում են այս պահին։ Միջազգային առաջարկը պետք է վերցնել, բերել Հայաստանում տեսնել դա օգտագործելի է, թե չէ։ Չի կարելի ուրիշի շորը վերցնել, հագնել եւ զգալ, որ դու նորմալ ես, լավ ես քեզ զգում։ Այդ ուրիշի շորը պետք է գաս փորձես առաջինը։ Տեսնես նորմալ կլինի թե չէ։ Միջազգային առաջարկը հենց այնպես չի վերցվում։ Իսկ սա հենց այդ փորձն է, փորձենք տեսնեմ, որ վատ է եւ ինքը վերադառնա։ Իսկ դա լինի։ Ինչի մասին Սա ինչ է, երկու հատ բանջարեղենի կրպակը, որ միացնում են իրար, որ փորձեն տեսնել լավ կաշխատի։ Իսկ հետո վերականգները 10 տարի է տևելու։ Սա մարդկանց հետ, մեր ազգաբնակչության հետ հարց ունենք, մենք խնդիր ունենք, հասկանում եք, եւ որ այս հարցերը զարթողվեն։ Այսինքն գիտեք ինչ է նշանակում, փորձենք որ չստացվի, չստացվելը գիտեք ինչ է։ Չստացվելը դա մահացության մեծացումն է, չստացվելը դա նոր երեխաներ ծնված միավ բարակով ծնված երեխաներն, չստացվելը դա է։ Ես ուզում եմ պատկերացնեք այն մորը, որին դուք ասելու եք, որ իր երեխան միավ բարակ ունի։ Եթե կարանաք մեկն ու մեկը այդ դիագնոզը հնչեցնեք, ասեք այդ կնոջը, ուրեմն եկեք փորձենք, ասենք, գելեք փորձենք ու թող չստացվի։ Ես դրա տակ չեմ մտնի, ես չեմ կարա այն դեպքում, երբ որ ես կարայի կանխարգել էի դա, հիմա կանգնեմ ասեմ, գիտես ինչ կա, կներես, բայց քո երեխան հիվանդ ծնվեց։ Ես այդ բարոյական իրավունքը չունեմ։ Ես դրա համար էլ դիմում եմ գրե ազատման։ Հիմա այլ կառույց։ Բայց հիմա ես ուզում եմ իմ դիմումով կանխարգել եմ այդ երեխայի ծնվելը։ Եվ դա պետք է լսի, չգիտեմ, ով ուզում է, նախարարն է ուզում լսի, վարչապետն է ուզում լսի, դա, բայց իրանք պետք է լսեն դա։ Չի կարելի այդպես մոտեցում անել։ Եվ ի վերջո ժողովուրդ ջան, պետք է հասկանանք մի բան, եթե կա մեր մոտ առողջապահության քաղաքականության մշակող ինչ-որ մի մարմին, նա գործ ունի ոչ թե շենքի, սարքի հետ, այլ ունի գործ ազգաբնակչության հետ։ Այսպիսի որոշումը մեր օրինակով ցույց է տալի իր աշխատելաոճը բոլոր բնակավարներում առողջապահության։ Մենք գնում ենք ոչ թե առողջապահության ոլորտի հզորացմանը, մենք գնում ենք առողջապահության ոլորտի կազմաքանդմանը։ Մենք ինչու չենք ուժեղացնում մարզերի պոտենցիալը։ Մենք ինչու չենք ուժեղացնում, գիտեմ, ներքին գործերի պոտենցիալը, ու սենց լիքը բաներ։
Ես չէի ուզում այդ հարցը կապեի մեր հետ, բայց սա արդեն ուրիշ խնդիր է։ Ես նորից կրկնում եմ, ես անձամբ ընտրել եմ վարչապետին, ընտրել եմ գիտակցաբար, հավատալով, որ մենք գնալու ենք ունենալու ենք լավ Հայաստան։ Ու ես միջև այսօր էլ վստահ եմ, որ պարոն Արսեն Թորոսյանը ապա տեղեկատվություն է իրան տանի, ուզում է կազմակերպի բոլոր ձեռքբերումները, որ մենք այս 18 թվին ունեցանք, որ մենք հույս ունեցանք գնանք դեպի առաջ, դեպի լավ Հայաստան։ Թող պատասխանատվությունը վերցնի Արսեն Թորոսյանը իր վրա։ Մենք մեր կոնկրետ ես իմ դիմումը գրելով, ես դրա մեջ համոզված եմ, դրա համար վստահաբար գրել եմ։ Որտեւ այդ իր ասած կոնստրուկտիվ դաշտ չգալը, բան, ես Բերբերյանի հետ խոսացել եմ, ես ասել եմ, ես կոնստրուկտիվ դաշտում եմ։ Դուք ասում եք մասնագետ չեք, դուք մեր կոլեկտիվի անդամ եք, ես ոլորտի պատասխանատուն եք, ես բայն իրար հետ գնանք առաջ, բան, ասում եմ, օքեյ, դուք մասնագետ չեք, մենք մասնագետ ենք, ձեր կոլեկտիվն ենք, մի ուղին ունենք։ Կարաք հասցնեք Արսեն Թորոսյանին, որ իմ մասնագետները մտավախություններ ունեն այս միացման հետ։ Մի հատ լսեք իրանց, կասեցնենք, նստենք, խոսանք, գծենք, քարտեզ, գնանք առաջ։ Ասեց ոչ, անբեկանելի է այդ որոշումը։ Ինչից Գիտեք, ինչ մեզ առաջի կետով մեղադրում են, որ մենք ոչ թե մեղադրում են, այլ ուղղում են սլակները նրա վրա, որ մենք անձնականացված պայքար ենք վարում տնօրենի համար, ինչ-որ անձի համար, տնօրենի համար։ Իսկ միգուցե իրանք են անձնականացված այս ամեն ինչը անում, արդեն իմ մտքից կասկածներ կա։ Քանի որ ոչ մի հիմնավորում, ոչ մի փաստարկ, ոչ մի իրար տրամաբանորեն կպնող ինչ-որ շղթաներ մենք չենք տեսել մինչ այսօր իրանց կողմից։ Մեր համար մենակ դա է մնում, իսկ միգուցե իրանց համար է տնօրենի խնդիր։ Ոչ թե տնօրեն որպես պաշտոն, այլ տնօրեն որպես անձ։ Չգիտեմ։ Իսկ հիմա դուք որևիցե փորձ արել եք կառավարության ներկայացուցիչներին տեղյակ վայել, որ դու այսօր ցանկանում եք նրանց հետ հանդիպել հենց կոնկրետ վարչապետի կար, որովհետեւ պատկաբարի հետ տեղյակ են իրեն, բացի այն որ կեստացիա են հասկացում, նաև այնպիսի ցանկություն կա կոնկրետ ներկայացուցիչը փոխանցվել է։ Զուտ տեխնիկապես փոխանցվել է, թե չէ, չեմ կարող ասել այս բառին։ Այդ պրոցեդուրան մենք գիտենք մոտավորապես ոնց է, ես ձեզ ասեմ, մենք մի րոպե Ժան, կներես, մենք անցած ուր 5 շաբթի օրն էլ որ ստեղ էինք, եթե ես չեմ սխալվում, ինչի բաժին էր, մենք ներկա չգիտեմ Ալեքսանդր Ղազարյան Առաջ կգա։